Լիլիթ Մինասյան։ Մեծարգո նախագահ, հարգելի փոխնախագահներ, հարգելի Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներ, Ուժեղ Հայաստան խմբակցության անդամներ, Հայաստան դաշինք խմբակցության անդամներ, ես տենց խնդիր չեմ տեսնում ողջունելու եւ բարեւելու բոլորին, որտեւ կարծում եմ դա դաստիարակության առնվազն նշան է։ Խոսքը սկսեմ պարոն Քոչարյանով։ Պարոն Քոչարյանը ընդվզում է, որ մենք նորմալ կարողանում ենք բանավիճել, քաղաքակիրթ կարողանում ենք խոսել։ Գիտեք ինչի, որտեւ այս 5 տարիների ընթացքում նրանք սնվել են եւ սնել են իրենց մարգինալ հատվածին հենց այդ խոսույթով, այդ թուրք, դավաճան, այդ սենց ամենաանտանելի խոսույթով, որովհետեւ դրանով են նրանք միայն ակտուալ էս քաղաքական դաշտում։ Բայց տեսնում ենք, մարգինալացել են նաև նրանց խմբակցությունը։ Մեզ եւ ձեզ, պարոն Կարապետյան, դիմում եմ նաև ձեզ, պարբերաբար ստիպելու են հետ գնալ այդ ուղուն։ Ստիպելու են ոչ միայն ստեղ նստած Հայաստան դաշինքի ներկայացուցիչները, ստիպելու են նաև քաղաքացիներ, որտեւ այդ սուր խոսույթը երբեմն նաև այդ քաղաքացիների մոտ է նստվածք տվել եւ ասում են՝ դուք ոնց կարող եք բանավիճել։ Ես այս առաջարկը ինչի ենք ասում մեր հայրենակիցների համար է, որովհետեւ մեր հայրենակիցները միմյանց միջև կարողանան այս կերպ քաղաքական տարաձայնություն ունենալով հանդերձ նստեն ու բանավիճեն, ոչ թե իրար ուզենան ինչ-որ բանով ծակած լինեն։ Մեր խնդիրը դա է։ Մենք այդ խնդիրն ենք ուզում լուծենք։ Ինչ վերաբերվում է կոնֆլիկտին, ես անձնապես ընդհանրապես չեմ վիրավորվել այդ վերջին արտահայտությունից, որտեւ եթե ես ինտերնետում այդ տեսանյութեր, դեմքը, ընդհանրապես անուն ազգանուն կարդալուց սենց կարամ skip անեմ, ես այս դալիճում նստած չեմ կարողանում, ականջներիս չեմ հավատում, ու որ լսում եմ այդ տեքստը 100 անգամ կրկնելով, որ էլի Հայաստան դաշինքից լսել ենք, էլի հիմա ուզում եմ հարց տալ, ձեր խմբակցության դիրքորոշումներն են սրանք, որ Տավուշը հանձնվել է։ Տավուշը մեր մարզը տեղում է։ Տավուշը հանձնել արտահայտություն էս ամբիոնից ինչի են անում։ Այդ խմբակցության դիրքորոշումն է, խմբակցության դիրքորոշումն է պատերազմի մեղքը բարդել մեր խմբակցությանը, պատերազմ սկսելու մեջ մեղադրել մեր խմբակցությանը։ Այսինքն այն ձևակերպումները, որ ինչ որ գործողություններ է կարել, հայտարարություններ է կարել, այդ հեքիաթները, որ լսել ենք այս 5 տարի, այդ լսել էինք, բայց հիմա դարձավ ուրիշ բան։ Պատերազմը սկսել ենք մենք, զորավարը գնաց պատերազմի այդ արտահայտությունը։ Եւ ավելին ասեմ, պարտվել ենք եւ դրա դիմաց ստացել ենք ազգային ժողովում տեղեր։ Մեր բարեկեցության մասին ենք։ Այ դա է ինձ վիրավորել ավելի շատ։ Այ դա է ինձ հունից հանում ավելի շատ։ Եվ ինձ շատ դժվար է հիմա դրա մասին կրկնել։ Եվ ես խնդրում եմ, այդ կոնսպիրոլոգիաներ, ինչ որ ծրարներ փոխանցել իրար Ադրբեջանին, այդ ամեն ինչը ձեր խմբակցության դիրքորոշման մեջ է մտնում, հա, որ մենք տենց դե այն ինչ որ լսել ենք, էլի, ինձ շատ կարևոր է այս ամեն ինչը։ Սիրելի հայրենակիցներ, այս օրերի ընթացքում շատ է քննարկվել, որ դե արագացրեք այս պրոցեսը, ձևավորեք, անցեք աշխատանքի արդեն, դուք էլ, պարոն Աբրամյան, հիշում եմ, ասացիք, պետք է ավելի շատ խոսենք խնդիրներից։ Ես կարծում եմ, որ այս փուլը շատ կարևոր է մի հատ դիրքորոշումների հստակեցման, որպեսզի մենք հասկանանք, որ կետից ենք սկսելու խոսել։ Էլի նորից են 5 տարի առաջ, հիշում եմ, պարոն Գաբրելյանը, պարոն Կոնջորյանը, պարոն Ռուբինյանը, սենց Լեոյի գրքեր, Լևոն Շանթ, ինչ ասես բերես, տեղ կարդացել ենք, որպեսզի այս մարդկանց բացատրենք մեր դիրքորոշումները։ Էլի պետքա սկսենք այդ գրքերը բերել։ Ու ես առաջարկում եմ, հարգելի գործընկերներ, ձեր խմբակցության անդամներին առնվազն տալ ազգային ժողովի 5 տարվա նիստերը, նստեն նայեն։ Ես կարծում եմ, որ դուք այդ նիստերին ծանոթացել եք մեդիայից, առնվազն կամ ռուսական մեդիայից, կամ ընդդիմադիր մեդիայից, որովհետև հնչում են այստեղ տեքստեր, որ էլի տենց փշաքաղության աստիճանի ինձ հունից հանում են։ Օրինակ, տիկին Ավետիսյան, ձեր առաջին ելույթն էր, թե երկրորդ, մենք չուշադրություն չդարձրենք, ինձ իմ ականջը ծակեց այդ տեքստը, որ խաղաղության համաձայնագրից հետո եկել են այս Հայաստանի Հանրապետության կառավարության ջանքերով միայն 4 գերի, իսկ այն մնացածը, որ պատերազմից հետո հետ են եկել, եկել են երկրների անուններ ա թվարկում այս մարդը։ Այդ երկրների շնորհիվ։ Տիկին Ավետիսյան, ես խնդրում եմ ուշադրություն դարձրեք մեր քաղաքական դիրքորոշման, մեր արտաքին գործերի նախարարության, խորհրդարանական դիվանագիտության, իմիջիայլոց կարաք մտնեք, մեր բոլորի ելույթները հանրային տեղադրված է։ Մենք ինչքան ենք դոշ ծեծել, ինչքան ենք կռիվ տվել, շատ-շատ հարցերի շուրջ։ Բայց մի խորհուրդ բարեկամաբար, եթե կուզեք հետագայում, եթե ինչ որտեղ խորհրդարանական դիվանագիտության մեջ ընդգրկվեք, այդ հարցը քաղաքական շահարկման առարկա չի։ Մեր հայրենակիցների կյանքը քաղաքական շահարկման առարկա չի։ Իրար մեղադրելու գործոն չպիտի դառնա։ Հետագայում, այն որ դուք եք շատ սիրում ասել, այս ամբիոնից պետք չի ամեն ինչ խոսալ, մենակ մենք չենք լսում եւ այլն, մենք հակառակը շատ բաց ու թափանցիկ ենք խոսում ու ասում ենք դա խանգարում է, դա խանգարում է։ Եւ ես շատ մեծ սիրով կուզեմ ձեզ ներկայացնել այդ նույն դիվանագիտական աշխատանքի ընթացքում ինչին է խանգարել այդ քաղաքական շահարկման առարկա դարձնելը։ Նաև խորհրդարանական դիվանագիտական աշխատանքի հետ կապված ուզում եմ պարոն Խանդանյանի մասին խոսել։ Հարգելի գործընկերներ, դուք էլ եկել եք ազգային ժողով այն փուլում, երբ մենք, երբ որ գնանք միմյանց հետ որևէ միջազգային կազմակերպությունում ելույթներ ունենալու, մենք այլևս կռիվ չենք տալիս։ Մենք այնտեղ մեր դերը, դիրքը չենք չանկրում հիմա, բայց նախորդ տարիներին մենք ուղղակի ոնց բացատրեմ, մաքառելը ավելի հեշտ է ասել։ Մենք գիտեք ինչ տաժանակիր աշխատանք էինք տանում, որ կարողանայինք Հայաստանի Հանրապետության, Ղարաբաղի, գերիների, պատերազմի, օկուպացված տարածքների այդ ամենի հետ կապված մեր դիրքորոշումները ամրագրեինք թե բանաձևերով, թե ընդհանրապես մեր պետության շահը կարողանայինք պաշտպանել։ Բայց մի կարևոր նկատառում անեմ, այժմ մենք լիիրավ անդամ ենք եւ դուք որ գաք, ձեր ելույթները կարող են լինել օրինակ գլոբալ տաքացումից, շրջակա միջավայրից, որովհետեւ այն խնդիրները, որ Հայաստանը իր առջեւ դրել է, այն աղմուկը, որ միջազգային հանրության տեսանկյունից Հայաստանն ու Ադրբեջանը ունեցել են, ավարտվել է, որտեւ միջազգային հանրության տեսանկյունից մենք աղմկում էինք միմյանց, մեզ չէին լսում արդեն։ Դուք որ գաք այդ հարթակներ, ինքներդ կտեսնեք դրա արդյունքը։ Ստեղ Տիկին Հովսեփյանը խոսեց մեր եւ իրենց տարբերություններից, հարգելի գործընկերներ, ցիտում եմ, դիվերսիֆիկացիա։ Մենք չենք ուզում մի կախվածությունը փոխարինել մյուսից կախվածությամբ։ Տարածքային ամբողջականությունը մենք մեր պաշտպանում ենք։ Տիկին Հովսեփյան, կարդացեք մեր, այո, մի կարևոր կետ կա, որ մենք ձեր հետ տարբերություն ունենք, եթե կնշեմ, կարդացեք մեր նախընտրական ծրագիրը, էլի եկեք նստեք ազգային ժողովի նիստերը նայեք, բայց մեր համար երբեք ու երբեք Ղարաբաղը, ու շատ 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 տարօրինակ էր լսել անձամբ ձեզնից այդ տեքստը, Ղարաբաղը եղել է մեր համար, դուք ձեզ եմ ցիտում էլի, ռազմավարական եւ դիվանագիտական խորություն։ Մեր համար երբեք չի եղել ռազմավարական եւ դիվանագիտական խորություն, Տիկին Հովսեփյան։ Ցավում եմ, որ դուք աշխատելով նախկինում արտաքին գործերի նախարարությունում նման դիրքորոշում ունեք։ Եվ վերջում անդրադառնամ էլի պարոն Քոչարյանի եւ նաեւ ձեր կողմից շատերի հնչած մի մտքի, այս պարոն Ռուբինյանը անդրադարձավ, բայց այդ թեզը շատ հետաքրքիր է, էլի։ Այ ինչի եք այնպես արել, որ Ռուսաստանի Դաշնությունը պատժամիջոցները հիմա կիրառում ձեր նկատմամբ, այսինքն դուք ընդունում եք, որ մեր բարեկամը, մեր ռազմավարական դաշնակիցը, նրա համար, որ մենք ուզում ենք տնտեսություն դիվերսիֆիկացնենք, նրա համար, որ մենք ուզում ենք մեկից կախվածություն չունենալ, ունենալ շատերից կախվածություն եւ քիչ, պատժում է մեզ, ձեր դիրքորոշումը այդպիսին է, այդ մեկ հարց, եւ խնդրում եմ այդ հարցին պատասխանել, եւ երկրորդ հարցը, մշտապես այդ մտածողության նմանություն ա եղել, էլի, այն որ կնոջը բռնության են ենթարկում, շատերը ասում են, դե տենց կարճ էր հագել դրա համար։ Ես կարծում եմ, դե ձեզնից չեմ ակնկալում, որովհետև դուք անգամ երբ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի նկատմամբ եղավ ռազմական գործողություններ, մի ծպտուն չհանեցիք, չուղղեցիք խոսք ՀԱՊԿ-ին, ոչ մեկին ոչ մի բան չասեցիք։ Այդ ժամանակ մենք ոչինչ չէինք արել։ Ձեր նշած ոչ օրենքն էր ընդունվել, ոչինչ տեղի չէր ունեցել։ Պրահանե չէր եղել, ոչինչ տեղի չէր ունեցել։ Կամ լավ, այս մասին հաջորդ անգամ կխոսեմ, այդ զենքի վաճառքի եւ մնացածի վերաբերյալ, էլի։ Բայց այդ ժամանակ դուք ձեր պետությունը չպաշտպանեցիք։ Ուզում եմ լսել ձեր դիրքորոշումը։ Դուք ձեր պետությունը պաշտպանում եք։ Դուք կարծում եք, որ մեր նկատմամբ արդար էր այն մոտեցումները, որ տեղի են ունեցել 20, 21, 22, 23 թվականներին։ Շատ կարևոր է այդ դիրքորոշումները լսել։ Եվ վերջում Տիկին Հովսեփյան, ներողություն խնդրելը ուժեղների դիրքն է, ուժեղի գործիք է։ Եվ դուք, երբ որ խոսում եք ներողություն խնդրելուց քաղաքական առումով, ասում եք դա չի կարող շատ բան փոխել։ Իրականում ասեմ, լավ կլիներ այդ դիրքը ունենայիք նաև դուք։ Ձեր խմբակցության անդամները կոնկրետ մարդու արած գործողությունների հիման վրա։